Ունեմ տվյալներ, որ մինչև ամսի 15-ը կտրիճի էջը կփակվի, ուղտերթը պատահական չէր։ Տեր Արմեն։ Այսօրվա իրադարձություններով Կտրիճ Ներսիսյանը եւ նրա կողմնակիցները ձախողվեցին։ Այս մասին Վառնայից տեսակապի միջոցով «Հայկական ժամանակի» հետ հարցազրույցում ասում է Տեր Արմեն քահանա Մելքոնյանը։ Անդրադառնալով վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ իրականացված ուղտերթին։ Պատահական չէր, որ վարչապետը Սուրբ Գրիգոր Լուսավորիչից եկավ Սուրբ Աննա։ Տեսանք, ինչ հսկայական բազմություն էր ուղեկցում վարչապետին։ Ամեն ինչ լավ ընթացքի մեջ է։ Մեր վարչապետը եւ եպիսկոպոսները վճռական են։ Մինչեւ ամսի 15-ը Կտրիճ Ներսիսյանի էջը կփակվի։ Սա վերջնական փուլն է, նկատում է նա։ Ըստ քահանայի, քանի դեռ Գարեգին Բ.Ն. Կտրիճ Ներսիսյան կաթողիկոսի աթոռին է, դրանով պղծում է այն եկեղեցին, օգտագործում է, որ հակապետական քարոզչություն անի։ Ինչ վերաբերում է Տեր Ասողիկի այն հայտարարությանը, որ կաթողիկոսը կարող է այլ քայլերի գնալ, Տեր Արմենն ասում է. Ասողիկը ընտանիքը թողած կուսակրոն է խաղում, թող դրա մասին մտածի։